Ֆիաջան, դերևս անցած տարվանից ԲՀԿ-ն քննարկում էր երիտասարդության օր նշանակելու հարցը, ու այս հարցի շուրջ համաձայնություն չէր գալիս։ ՕԵԿ-ը մի օր էր առաջարկում, հանրապետականը մի օր, քիչ առաջ էլ քննարկում ծավալվեց, ինչ որոշվեց։ Նախ ուզում եմ տեղեկացնեմ, որ գիտության, կրթության, մշակույթի, սպորտի և երիտասարդության հարցերի հանձնաժողովում դերևս անցած տարի 2013 թվականի դեկտեմբերի 16-ին Պարգևաճ Հայաստան խմբակցության մի քանի պատգամավորներով նախաձեռնությամբ հանդես եկանք, որպեսզի տոների եւ հիշատակի օրերի օրենքում մենք ունենանք ուսանողի երիտասարդի օր եւ այդ ամեն ինչը ֆիքսվի մեր օրենսդրությամբ եւ քանի որ հանձնաժողովում ես որպես հիմնական զեկուցող հանդես եկա հանձնաժողովի ղեկավարի կողմից, հանձնաժողովի ներկայացիչների կողմից առաջարկություն եղավ 1 տարի ժամանակահատվածով հետաձգել և միասնական քննարկել, միասնական ընդհանուր հայտարարի գալ։ Այնուհետև պետք է փաստենք, որ հունվարի 16-ին արդեն իսկ կառավարության կողմից առաջարկություն եղավ մայիսի 16-ին ներկայացնել նմանատիպ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկան, որպեսզի ուսանողների և երիտասարդության օր, որպես այդպիսին, մեր իրականության մեջ նշվի, և ավելի ուշ արդեն մայիս ամսին օրինաց երկիր խմբակցության կողմից եւս նմանատիպ առաջարկության հանդես եկան։ Այս ժամանակատվածի համար արդեն 1 տարին լրացած էր եւ ես իմ լիազորությունների սահմաններում ներկայացնելով նաեւ մեր խմբակցության դիրքորոշումը համապատասխան զեկույցով հանդես եկա եւ հանձնաժողովում քննարկելուց հետո երրակող մենք ընդհանուր հայտարարի եկանք, որ կարեւորը ընդհանուր գաղափարն է, մեր համար միշտ էլ եղել է գաղափարը, այդ իսկ պատճառով ես ինքս էլ 1 տարի առաջ համաձայնեցի, որպեսզի 1 տարի ժամանակատվածով հետաձգվի, որպես ես 1 տարի ժամանակահատվածում մենք միասնական քննարկենք եւ գտնենք այն ընդհանուր միասնական տարբերակը, որը որ ավելի հոգեհարազատ կլինի մեր այսօրվա երիտասարդներին, ուսանողներին, այլ առհասարակ ինքը լինի մեր որպես պատմական օր, պատմության նշանակության օր, եւ այդ տոնը տոնվի մեր երիտասարդների եւ մասնավորապես հենց ուսանողների կողմից։ Այս պայդրությամբ ընդհանուր հայտարարի մենք եկել ենք մեծ օրակարգում արդեն համապատասխան զեկույցներով հանդես կգանք եւ հիմնավորումներով մայիսի 16-ին։ Ինչու մայիսի 16-ը։ Հիմնական փաստարկները մեծ հաշվով մնաց այդ օրվա համար, որովհետև միջազգային օրը մեծ հաշվով ինքը ամփոփող է եւ միջազգային տոնը, որը որ մեր իրականության մեջ ուսանողները լավագույնս թե նշում են, թե կարևորում են, եւ ես ավելին քան համոզված եմ, որ դա նույն ձեւ կմնա մեր իրականության մեջ, մենք նմանատիպ էլիտոներ ունենք, նույն օրինակ մեր հայրաքելական եկեղեցու Սուրբ Սաքսի եւ երիտասարդների բարեխոս, չէ, մենք այդ տոնը ունենք, բայց միևնույն ժամանակ դա չի խանգարում, որ տոնեն մեր իրականության մեջ, օրինակի համար Սուրբ Վալենտինի տոնը մեծ հաշվով։ Եվ այս պարագայում էլ ես չեմ կարծում, որ չեն լինի այն ուսանողները, ուսանողական կազմակերպությունները կամ երիտասարդները, որ կտոնեն նույն նոյեմբերի 17-ը միջազգային, այլ տոներ կան երիտասարդության օր ՄԱԿ-ի օրացույցով, դա օգոստոսի 12-ն է։ Եվ այս պարագայում, քանի որ հենքը դրվեց թե երիտասարդների, թե ուսանողների մեկտեղելով մեր հայկական ազգային ավանդույթները պաշտպանելով, մեր կրթահամալիրը, մայր բուհը կարևորելով եւ որից արդեն հետագայում տարբեր մասնավոր մայր բուհի հիմնադրման դա օրն է, եւ այս պարագայում ես պետք է ասեմ, նաեւ սա ընդհանուր կոնսենսուսային մոտեցումով այս որոշումը կայացվեց եւ ընդհանուր առմամբ սա է ընդհանուր մեր համատեղ որոշումը։ Ես իմ առաջարկության մեջ հանդես եմ գալու, որ դա լինի աշխատանքային օր։